Հայր ջան, բարև ձեզ։ Հիմա մենք ավտոերթով իրազեկման ակցիա ենք իրականացնում, այս պահին Մասիվում ենք։ Հեսա մի քիչ հետո տենց պետքա շրջենք, գնանք Աջափնյակ, Դավիթ Հաշեն եւ այլն։ Վաղը եւս այդ իրազեկման երթը լինելու է։ Ուզում եմ բոլորիդ տեղեկացնել, որ վաղը ամսի 16-ին, ապրիլի 16-ին մեր երկրորդ հիմնական հավաքն է նշանակված երեկոյան ժամը 18:00-ին Ազատության հրապարակում։ Տա Աստված, որ վաղը ձեզանից յուրաքանչյուրը վեր կենա ու գա Ազատության հրապարակ ու վերջապես մենք տեսնենք այն քանակությունը, որով կարող ենք անել մեր առաջին քայլը։ Այդ քանակությունը, եթե թվով չասեմ, ապա կասեմ սենց, Ազատության հրապարակի ամբողջական, այսինքն ամբողջությամբ Ազատության հրապարակը, երբ եղավ լի, իմացեք, այդ պահից սկսած Նիկոլի հրաժարականը սկսվում է։ Ու դա հասնելու է իր տրամաբանական ավարտին։ Այսինքն բոլորիս սպասումները իրականանալու են։ Ընդամենը խնդրում եմ բոլորիդ լցվել վճռականությամբ, տոկոնությամբ ու գալ Ազատության հրապարակ։ Այն հարցերը, որոնք ձեզ հուզում են, կստանաք հենց հանրահավաքի ժամանակ ու ոչ միայն ինձանից։ Ես պատրաստ եմ նույնիսկ հանրահավաքի ֆորմատից դուրս, բայց նախապես պատասխանել ձեզ հուզող ցանկացած հարցի։ Այդ հանդիպումը անհրաժեշտ է։ Առանց հանդիպման, ուղղակի օնլայն դիտելով, ուղղակի մեկնաբանելով, լայքելով ու կիսվելով, ինչը էլի օգուտ բերում է, բայց հարց չի լուծվում։ Այդ օգուտը պետք է լինի, որ մարդիկ դուրս գան։ Բոլորը տեսնում եք ոմանց վերջին խռխռոցը։ Հանել ու քսի են տվել մեր վրա իրանց բոլոր խարաբեղած արբանյակներին, էգերին, անկախ սեռից։ Ինչ զրպարտանք ասես, ինչ ասես, ոնց ասես, ամբողջ համացանցը դա է, դա իրանց որոշումն է, քանզի իրանք դրանով վճռում են իրանց ճակատագիրը։ Մենք գիտենք մեր անելիքը, ոչ մի զրպարտանքի, ոչ մի անհիմն խոսքի, ոչ մի բամբասանքի ադեկվատ մարդը չի կարող հավատալ ու հիմնվել դրա վրա։ Սա կարճ, այդ էգեղենին կանդրադառնանք, երբ իրանց ժամը գա, իսկ իրանց ժամը շուտով գալու է։ Դրա համար, հայեր ջան, իրական հայեր, էությամբ հայեր, ամեն ինչ մեր ձեռքում է, սա մեր երկիրն է, ոչ թե հակահայ ուղեղների ու դրանց արբանյակների, դրանց շնիկների, դրանց քածերի, չգիտեմ, ճենջոտ, յուղոտ ինչ որ էգերի են հանել ստատուս գրելու, կարող է հեսա վիդեոներ էլ անել տան։ Ոչ մի բանի ուշադրություն մի դարձրեք։ Վերածնունդը սկսված է, ուզեն թե չուզեն, իրական հայի վերածնունդը, ոչ թե հայանման կամ յան ազգանուն կրող որոշ ինչ որ դեգեներատների։ Սա դրանց վերջն է ու մեր հաղթանակը։ Ուստի տեղեկացնում եմ բոլորիդ ու խնդրում եմ, ում կարող եք ու ոնց կարող եք։ Մենք չունենք այդ տեղեկատվական մեդիա դաշտը, դրա համար խնդրում եմ բոլորիդ, կիսվեք, տեղեկացրեք, հորդորեք, որպեսզի բոլորը գան Ազատության հրապարակ ամսի 16-ին, այսինքն վաղը, ապրիլի 16-ին, ժամը 18:00։ Ապահովեք հենց վաղը մեզ անհրաժեշտ քանակությունը, լցրեք ամբողջ Ազատության հրապարակը ու Նիկոլի հրաժարականին սպասեք մի քանի օրվա մեջ։ Սա բարդ չի։ Դրա համար ես էլ ձեր հետ միասին թքած ունենք բոլոր վերջին խռխռոցը ապրող հակահայերի շնիկների ու արբանյակների, բամբասանքների ու զրպարտանքների վրա։ Դա ուղղակի վերջին խռխռոցով արտահայտված կեղտոտ հաչոցներ են։ Սպասում ենք բոլորիդ ամսի 16-ին ժամը 18:00 Ազատության հրապարակ։